Նիկոլ, չես մարսելու, Աննա, չես մարսելու, ես դա ձեզ խոստանում եմ, չեք մարսելու, չեք մարսելու։ Միջազգային հանրությունը, այդ թվում Իրանի Իսլամական Հանրապետությունը, Հունաստանը և Ռուսաստանի Դաշնությունը Արցախը համարել են, համարում են և հետագայում էլ համարելու են Ադրբեջանի բաղկացուցիչ մաս։ Այդ դատավարությունը լինելու է ոչ թե ձևական, այլ լինելու է արդար, ազատ, որ բացահայտվի ամբողջ թուրք-ադրբեջանական գործակալական ցանցը, որ եկավ ու մեր երկիրը, մեր սիրուն երկիրը, մեր սիրուն Արցախը կործանեց։ Մենք փաստացի խաղաղության մեջ ենք ապրում։ Նիկոլ, դու պետք է անես պլան C, շատ արագ հավաքես իրերդ ու հեռանաս, բայց դեպի բանտ, դեպի բանտ պատասխան տալու համար, այն ամենի համար, ինչ դու արեցիր։ Իլհամ Ալիևը այս կամ այն հարթակներում, երբ որ ասում է Հայաստանի և Ադրբեջանի միջև արդեն կա, գոյություն ունի խաղաղություն։ Մենք սովորում ենք ապրել խաղաղության Այդ երբեք մեզ չեն բերում։ Հայկական մամուլում ու լրատվամիջոցներում այդ հայտարարությունը տեղ չի, բայց եթե հանկարծ Ալիևը ինչ-որ շրջանակներում ելույթ ունենա ու ասի, գիտեք, ադրբեջանցիները ժամանակին ապրել են Հայաստանում, պահանջ է ներկայացնում։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։